Շնորհակալություն, լավ եք։ Ուրախ եմ շատ։ Ձեր թոշակը բարձրացել է։ Իսկ առողջության ապահովագրությունից օգտվում եք։ Աստված տա առողջություն այնքան լավ լինի, ընդհանրապես չօգտվեք։ Բայց մարդ ես, եթե ինչ-որ բան նենց չլինի, իմացեք, որ ձեր պետությունը ձեր կողքը կանգնած է։ Զգում եք, որ ձեր պետությունը ձեր կողքը կանգնած է։ Անկեղծ։ Եթե չեք զգում, Հայաստանը ժողովրդավարական երկիր է, ասեք չենք զգում։ Մենք էլ ձեզ հարց ու փորձ անենք, իմանանք ինչի չեք զգում։ Զգում եք։ Դե որ զգում եք, ես այս քարտեզից պետքա բերեմ ձեր տուն ձեզ համար։ Որտեղ է ձեր պատիեզդը։ Էս էն հետևից, մի րոպե, 1, 2, երրորդ հարկ, որ երրորդ դուռը։ Դիմացի դուռը, 1, երկրորդ, երրորդ, էս կողմի, ահա, գնացինք, գնացինք։ Բարև, լավ ես։ Հատ բուկլետ էլ, բուկլետ։ Ասում է կանգնեք դրա համար։ Եկ, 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 մայրիկ ջան, ինչ կանգնել, ինչ բան։ Քեզ թխված տվին, եղբայր։ Հա, տվեցի։ Կերար, համ նայ թխվածքը։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, պարոն Դումանյան։ Լավ եք։ Լավ է գործերը։ Հա։ Խոստա, բարև ձեզ։ Լավ եք, եղբայր։ Ես եմ շնորհակալ։ Բարև, եղբայր։ Լավ եք։ Քարտեզ նվիրեմ ձեզ ու բուկլետ։ Բուկլետ էլ, եղբայր, բուկլետ։ Այն ճիշտ տեղ էլ եկել ենք փաստորեն։ Մի րոպե, պատիեզդ 1։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ունեք էս քարտեզից։ Հիմա կբերեմ ձեզ։ Բարև ձեզ, հեսա գալիս են։ Լավ օր ձեզ։ Չէ, չեն գա ներս, չեն գա հանգստա։ Ձեր տանը քանի, ուրախ եմ շատ։ Փոքր երախա կա տանը։ Չէ, մեծ ենք։ Քանի հոգի եք։ Ես եմ, մեծ տղաս ա, մենք երկուս ենք, այդպես ենք ընտրելու։ Շնորհակալ եմ, տղային եք կփոխանցեք։ Լավ օր ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, ո՞նց եք։ Ես եմ շատ ուրախ, որ ձեզ տեսնում եմ։ Հա, ես ինձ կա, կնոջս տամ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լավ եք։ Տեսեք, պարոն Փաշինյան, Ուրախ եմ։ Ես Հունաստանից եմ։ Ուրախ եմ շատ։ Իսկ Հայաստանի քաղաքացիություն ունեք։ Իհարկե։ Դե, Այստեղ եմ ապրում, դե, դե ինչի եք ասում Հունաստանից եմ։ Նոր եմ եկել, որ ընտրեմ։ Այ, շատ շնորհակալ եմ, շատ առավել գնահատելի է, առավել գնահատելի է։ Ահա։ Զգույշ, զգույշ, բարև ձեզ։ Բարև ձեզ, Փաշինյան ջան։ Բարև ձեզ։ Ցավը տան մի հատ Մեր սիրելի։ Ոնց է։ Լավ, դուք ոնց եք։ Կյանք է դու, կյանք, մեր կյանքն է։ Շնորհակալ եմ։ Մենք ունենք, Ունեք, քարտեզ էլ ունեք։ Էդից ունենք։ Քարտեզ իմ մոտ է։ Լավ, դուք։ Դու իմ հոգևոր եղբայրն ես։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Այո, իհարկե։ Քո համար աղոթք կա գնում։ Շնորհակալ եմ։ Չվախեն գազաններից։ Ես դա զգում եմ, որ բա այդքան աղոթք չլիներ, ոնց կդիմանայինք այսքան բանին, չէ՞։ Գազանները որ Շնորհակալ եմ։ 8 տարի, 8 տարի Ես բան չեմ անում, ես դա լրջորեն եմ ասում։ Նախ շատ շնորհակալ ենք Ավինյանին, ընկեր Ավինյանին, այս գեղեցիկ բակը սարքելու համար։ Էջմիածին ես նվերեր մեր երեխեքի համար։ Հույսով եմ, որ դրա ձեր ղեկավարությամբ էլ ա եղել։ Նենց որ շատ շնորհակալ Իհարկե, եմ։ իրար հետ ենք, Շատ թիմով գոհ աշխատում ենք։ ենք։ Հեսա ստեղ կոյուղին են սարքում, Հա, հեսա ասել ենք, 45 հատ տրոլեյբուսն է գալիս, հետևողական ենք։ 45-ից 43-ը եկել արդեն Երևանում, երկուսն էլ կգա։ Պայմանավորվել ենք, որ բացի քաղաքապետարանը ինչ կանի, ինչքան անում է, Շատ շնորհակալ եմ, տարեկան իմացել ենք 50 կիլոմետր ճանապարհի ֆինանսավորում էլ կհատկացնի, բայց քաղաքապետը առաջարկում է, ասում է, այն փողոցներում, որտեղ ենթակառուցված խողովակ բան փոխելու է, ավելի լավ է, ասենք օրինակ 25 սարքենք ասֆալտը, բայց տակի ենթակառուցվածքները սարքենք, ես համաձայն եմ։ Մենք էլ ենք համաձայն։ Համաձայն։ Ամեն դեպքում շնորհակալ ենք։ Մեր, հա, մեր թաղապետարանի աշխատակիցներից ընդհանրապես շնորհակալ ենք։ Առաջադիմությունը, մաքրությունը, դպրոցները, մանկապարտեզները, Բայց ասում եմ ջան, որ ես եմ Թոշակները։ Թոշակի մասին Չէ, թոշակը։ Ինձ ամենաշատը գիտեք ինչն է ուրախացնում, հələ այդ շատ հետաքրքիր բան է։ Ինձ ամենաշատ ուրախացնում է։ Դες չտանեմ։ Ինձ ամենաշատ ուրախացնում է այն, որ թոշակառուների հետ երբ որ խոսում ենք, մարդիկ սկսում են թվարկել եւ մոռանում են թոշակը հիշատակել։ Այդ ենք երկու բանի, չէ, չէ, բայց դա երկու բանի մասին է։ Չէ, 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 դա երկու բանի մասին։ Նախ մարդիկ ավելի շատ երկրի հոգսերի վրա են կենտրոնացած, քան թե իրանց, եւ երկրորդը բաներ կա ուրիշ թվարկելու, եւ իրանք այդ էս երկրի հոգսերի, այլ հոգսերի վրա կենտրոնացած լինելով գտնում են թվարկելու բաներ եւ միջև հասնում են, դա շատ մեծ ուրախություն է ինձ համար, որովհետեւ եթե թոշակառուն ես մոտենայի, ասեր, դե թոշակը բարձրացավ, թոշակը, թոշակը, ես կմտածեի, դե էդ ա Իրենք մարդը դրա համար են ապրում։ Չէ, էդ Բայց ամենա, հիմա ընդհանուր բայց քանի որ հոգսը ձեր հետ տանում են։ երկրում շատ բան ա տեղի ունենում, մարդիկ սկսում են թվարկել։ Որը թվարկել, որը։ Տիրոջը, Աստված մեզ սոված չի թողի։ Փառք Հիսուս։ Այո, այո։ Այդ քանի Այնքան շնորհակալ եմ քեզանից։ Աստծու ձեռը ձեր վրա լինի։ Ես գիտեք Ձեր ինչ, կազմի հիմա վրա լինի։ հիմա դուք քանի որ նաև հավատքը եւ աղոթքը հիշեցիք, ես այս քանի օրը տենց չգիտեմ էլի ոնց կհնչի, բայց որ Սյունիքից գալիս ենք, անընդհատ մարդիկ ասում են վիրահատվեցինք, առողջացանք, բժշկվեցինք եւ այլն, ես նոր կտակարանի այդ խոսքերն եմ հիշում, երբ որ ասում ա որ հիվանդները բժշկվեցին եւ անը կույրերը տեսան եւ այլն եւ այլն, եւ շատ կարեւոր է, որ պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, որպես առաջինը քրիստոնեություն ընդունած պետություն, հենց Հիսուսի տված ուղերձներով է քաղաքացիների հետ շրջվում։ Եվ ափսոս այ, որ իմանայի, գիտեք, որ իմանայի սենց հանդիպում է տեղի ունենալու, մտածում էի, որ բացեմ նոր կտակարանի այդ հատվածը, կարող է նույնիսկ անգիր սովորեմ, բացեմ մի հատ նայեմ, որովհետև առողջության ապահովագրությունը հենց դրա մասին է, որ հիվանդները բժշկվում են, կույրերը տեսնում են, եւ այլն եւ այդպես շարունակ։ Շատ շնորհակալ եմ։ Հիմա Հա, խոսքով ընկա։ Շնորհակալ։ Մեր հաջողությունն է, դե ընտրություններ 2016, 2026-ին քվեարկում ենք 16-ին։ Ես քեզ հանդիպել եմ, շատ խաղաղ կքնեմ։ Փառք Տիրոջը։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ։ Շնորհակալ ենք։ Միշտ Աստված քո հետ է։ Չէ, բայց հլա ելույթ ենք ունենալու, մի գնաք։ Մի րոպե, մի րոպե։ Ում չեմ տվեք քարտեզ, ում չեմ տվեք։ Քարտեզ, քարտեզ, բուկլետում, բուկլետ։ Տվել, վերցրել Բուկլետ, այս, հա։ Բուկլետով չունի, քարտեզով չունի։ Ուն, բա ուն եք ամեն։ Շատ լավ։ Բայց այնտեղ պատուհանից մի կիներ նայում իրան, դուք էի՞։ Ստեղից եթե նայում են, ինձ ասում իջի, իջի, արագ-արագ։ Չէ, այն որ պատուհանից երրորդ հարկում ով է ապրում։ Հա, էս կողմից։ Հա, չէ, այն կողմից։ Հələ բարձան։ Գայանն ա, մեր Գայանն ա։ Ամեն դեպքում Գնանք Գայան, տիկին Գայանեին էլ տեսնենք գանք։ Համ էլ շքամուտքերի վիճակն ենք նայում։ Հիմի տիկին Գայանեն կասի ժամեր ա տևում սրանց գալը։ Դե հանգամանքներ են ճանապարհին, զրուցեցինք քաղաքացիների հետ։ Հույս ունենք դուռը չի բացել, կանգնել սպասել։ Հետո էլ ասի, ասեցին եւ չարեցին։ Տիկին Գայանե, մենք մեղավոր չենք։ Ձեր հարևաններին հանդիպեցինք ճանապարհին եւ ուղիղ կես ժամա նրանց հետ զրուցում ենք։ Բուկլետ։ Բայց ձեզ շատ նեղություն չենք տա։ Մեր ինչպես խոստացել ենք։ Վայ, վայ, բարև ձեզ։ Մենք ներքևը հանդիպել էինք, թե չէ։ Ձեզ էլ քարտեզ։ Լավ եղեք, լավ օր ձեզ, լավ օր ձեզ, շնորհակալ ենք։ Բարև ձեզ։ Ես ցավոք եմ, ես անգամ քեզ եմ ընթացել, մի 100 խնդրել եմ, որ քեզ ընթացել։ Շնորհակալ եմ։ Բայց ես, ասենք, հեռուստորեն Ղարաբաղի, որ ես չխտել լավ չեմ, չէ՞։ Այն որ ես Լավ չեմ։ Ղարաբաղում ոչ մեկ չի արել, գիտես։ Ես եմ Ղարաբաղում արել, մեկը չի արել, մենք ասենք հադրուց եկել է, ոչ Այդ որ թվին, 94 92, հա, մտել կիսագունդի կաբինետը։ Քարտեզ նվիրեմ ձեզ եւ բուկլետ։ Մեկ էլ բան ասենք, Քենդուց 96-ից փոխում եմ ստանալու Քոչարյանի վախտը գյուլեն, որ հնանդի փայտը չեմ կողմ ես, բայց հնանդի դեն եմ չալաթել, որ ոչ եմ Քոչարյանը գոլատել, չեմ հիմա դու եկել ես, ուրախացել եմ, որ դու ընտրվել ես, ես քո ցավը տանում եմ, ինձ ապոր մի կերպով չթողել մտնեմ, զավակ, ու տատ մեքենան տեղափոխել։ Լավ, այդ էս ինչ է։ Այդ ես այդ բանն է։ Տնտեսական վեճ է, այդ 2018-ին էլ եք մեր օգտին քվեարկել, 21-ին քվեարկել եք մեր օգտին։ Հələ ստեղ սարնալեն այգի մոտիկ հետ է սովորել են, Ստալինի հետ են, մի շատ իզրապես տնտել։ Պետք չի։ Պետք է քաղաքավարի հարգալից մարդկանց հետ քաղաքական խոսակցություն տանել։ Լավ եղեք։ Որտեղ։ Հա, եղբայր, ուրախ եմ։ Բան նույն պոլիկլինիկան էր, չէ՞ մերը ճիշտ է, հա։